Այն ամենից հետո, ինչ անում է Փաշինյանը, հունիսի 7-ին նորից կստանա ժողովրդի վստահության քվեն։ Նորմալ է, երբ Փաշինյանը իրեն չընտրող 100 հազարավոր քաղաքացիներին անվանում է շունուշանգյալ։ Ահա, ասեց։ Շունուշանգյալներն։ Դե գիտես ինչ, ինքը գյուղի տղա է, հազիվ իրա բառապաշար այդքան հերիք։ Ինքը շատ կա որ հələ հասունանա էլի, հələ քաղաքի դառնա, քաղաքացի դառնա։ Նրա շուշանգյալ էդի չի կարելի։ Չի կարելի, մենք շուշանգյալ չենք։ Կարող է չընտրենք էլ քեզ, բայց շուշանգյալ չենք։ Ինչ ենք շուշանգյալ։ Մենք կարող է շատ բան չասեմ էլի։ Մենք շուշանգյալ չենք, մենք շուշանգյալ դաստիարակող ենք։ Եղե, մինչև հիմա էլ։ Մենք շուշանգյալ չենք։ Ինչ ենք շուշանգյալ։ Իմ սիրտը ում ուզի, ես նրան էլ կեթամ կընտրեմ։ Ումը գտնեմ, որ իմ այս ծերացած ուղեղով ով հարմար է, ես նրան էլ կընտրեմ։ Բայց իրան հաստատ չեմ ընտրել։ Իրան չեմ ընտրել ես։ Որ իր օրոք ոչ մի լավ բան չեմ տեսել։ Ոչ մի լավ բան։ Թոշակառու եմ եղել։ Ես ինձ դեղերը պետք չի, ես դեղ չեմ ստանում, դեղի կարիք էլ չունեմ։ Դու հաշվում ես, որ ամեն թոշակառուին դեղեր ես ձրի տալին, այն ձրի դեղեր չի օգնում։ Մարդիկ խմում են, իսկ պետք դերն էլ չի։ Թոշակառուին փող տուր, թող եթե ապրի։ Աշխատել է մարդը սաղ կյանքը։ Սնունդ առնի դեղի։ Սնունդ առնի, այն դեղի փողը սնունդ առնի, ուտի, ապրի։ Ես դեղ չեմ առնում, ես այսքան վաղ դեղ խմած էլ չկամ։ Իրոք եմ ասում։ Ես փող տուր, սնունդ առնեք, մարդիկ սնվեն, ապրեն։ Այդ դեղը հո բոլորին չի պետք։ Կարող է 10 հոգու միջից երկու հոգու պետք է։ Բա այն 8 հոգին մեռնեն։ Դու թոշակառուին տուր նորմալ փող, թող եթե իրան սնունդ առնի, ապրի, եթե ուզում ես քո թոշակառուն լավ ապրի։ Չի տրվի։ Դրա համար չեմ գտնում, որ ժողովրդին մնա, ինքը կընտրվի։ Լավ արեց ասեց, որովհետև հասնում է այդ մեր ազգին, որ տրա նմանին ընտրեցին։ Իհարկե, այն վաղ այդ նման մարդուն, որ ընտրեցին, իհարկե, արժանի են այդ խոսքերին։ Հիմա ով որ չընտրի, շունուշանգյալ է, հա։ Շունուշանգյալ, ինչ ուզի կասի։ Էնի հոգեկան խանգարումներով մարդ է, էտենց էլ ասիր էլի լավ է պրծի հայ ժողովուրդը։ Նրան ընտրողը նրանից էլ վերան պիտի ըլի։ Էնի նրա այդ պահվածքը, նրա դեմքը, դիրքը, էն ցիլոն որ տրած տենց պռպռալի։ Էդ ինչ ասում ա, վերևն Աստված կա, առաջի շունշանգյալը էդ ինքն ա, որ պրովոկատոր ա ինքը, ուրիշ ոչ մի բան։ Պրովոկատոր, գիտես ինչ ա։ Այդ ամենավատ բանը, որ մարդկանց հանում լցում իրար դեմ։ Մե մոմենտ է սարքել էր Ղարաբաղցի, Հայաստանցի, կամ ես իմ ինչ։ Արա մեր ազգն ա, հայ արա, իմ հայն ա։ Բայց մարդը հելել ա, տանում մեզի թուրքի։